10 տարուց ավելի իր բարի անունը վաստակած եւ բժշկական բազմաթիվ ծառայություններ մատուցող Դելտա կլինիկը հիմա արդեն նոր հասցե ունի։ Ավելի ընդարձակ ու հարմարավետ շենքը Հալաբյան 9 կոտորակ 7 հասցեում է։ Բժշկական կենտրոնը հագեցած է նորագույն եւ ժամանակակից բուժ սարքավորումներով, պատրաստ են բժշկել իրենց այցելուներին։ Մենք որոշեցինք դրա համար ընդլայնել մեր ծառայությունը, վերել բավականին հրաշալի սարքավորում լաբորատոր ախտորոշման, մամոգրաֆիայի սարքավորում, որը վերջին ժամանակներից է։ Բժշկական կենտրոնում գործող ծառայություններին նորերն են ավելացել թվային մամոգրաֆիա, բարձրակարգ ռենտգեն հետազոտություն, կերհագեցած լաբորատորիա, ցիտոծառայություն։ Այստեղ իրենց առողջությունը արդեն վերականգնած մարդիկ վստահեցնում են, ճիշտ ընտրություն են կատարել։ Շատ վատ վիճակով եկել եմ կլինիկա, բայց ինչպես տեսնում եք, ամուր կանգնած եմ իմ ոտքերի վրա, որի համար ես շատ շնորհակալ եմ Դելտա կլինիկա բժշկական կենտրոնի ամբողջ ազնագազմին։ Յուրաքանչյուր մեր կենտրոնի բժիշկ նաև հրաշալի հոգեբան է և կարողանում է անգամ ոչ միայն դեղորայքով, այլև նաև իր մի խոսքով օգնել և բժշկել յուրաքանչյուրին։ Դելտա կլինիկում բոլոր բժիշկները վերապատրաստված են արտերկրում, ծանոթ են բժշկական ոլորտի բոլոր նորություններին, վստահեցնում են, այստեղ անհատական մոտեցում է ցուցաբերվում յուրաքանչյուր այցելուի։ Աննա Գրիգորյան, Նարեկ Եղիազարյան, Կարեն Թադևոսյան, այսօր։